մենք մենք բացենք Աստծո խոսքը այսօր շատ գեղեցիկ նյութի պիտի կբնենք աթակավորած 16 7 հայտնի շատ հայտնի համար է որ կարդում ենք ես վեցից կարդամ 16 6 առաջին թակավորած եւ նրանք մտնում էին նա Եղիաբին տեսնելով ասաց իրօք դიროջ օծյալ իր արչեվե Տերը սակայն ասաց Սամու엘ին Նրա տեսքին մինայր ոչ էլ հասակի բարձրությանը, քանզի ես նրան չեմ ընտրել ուրիշ թարգմանության մեջ, ասում է անարգեցի։ Աստված այնպես չի նկատում, ինչպես նկատում են մարդիկ։ Մարդիկ երեսին են նայում, իսկ Աստված սրտին։ Մարդիկ երեսին են նայում, իսկ Աստված սրտին։ Աստված նայում է մարդու սիրտը։ Աստված քննում է մարդու սիրտը։ Աստծո համար ված են մարտու սրտի ճամփաները, ծածուկ, թաքուն, ոչինչ չկա Աստծո համար։ Մենք մարդիկս կարող ենք տեսքին նայել արտաքինին նայել եւ սխալվել։ Եվ ահա սա Դավիթի պատմությունն է, թե ինչպես Աստված Դավթին ընտրեց Իսրայել երկրորդ թագավոր, սրա մասին շատ խոսել, են խոսել, մարգարեն նույնիսկ ինքը չգիտեր ով է Դավթի հայրը, եղբայրները չկարողացան պատկերացնել, որ իրենց Փոքր եղբայրը, որ միայն ոչխարներ էր լավ արածեցնում, Աստված նրան ընտրել է։ Եվ Գորսկարակելոս 13:22-ի մեջ ասում է, Աստված է, ասում, ասում է՝ գտա իմ սրտի համեմատ մարդը։ Մարդու սրտին է նայում եւ իր սրտի համեմատ է Աստված ընտրություն անում։ Իմ սրտի ուզած մարդը եւ Դավիթներ։ Այդ մարդը, որին ընտրեց։ Զարմանալի այդ ժամանակաշրջանը, եթե նայենք Իսրայելը ծախտում էր Առաջին թակավորը ուներ շատ գեղեցիկ, ամեն ինչ լավ էր, խաղաղ էր, շինարարություն էր, մեկ էլ աստված մերժեց եւ ասեց ուրիշ մեկին պիտի դնեմ։ Տեր Աստված հազիվ խաղաղություն է, հազիվ հանգիստ է։ Մեր նոր խնդիրներ չենք ունում, նոր լարումներ չենք ունում։ Դա ընդամենը քո աչքի տեսածն է, իմ աչքի տեսածն է, բայց Աստված, ամենատես Աստված այդպես չի նկատում, ինչպես մարդիկ են նկատում։ Կարևոր է տեսքը թե բովանդակությունը ինչ է կարծում արտակինը ձևն է կարևոր թե բովանդակությունը այո բովանդակությունը առաջի տեղում է տեսքն էլ երկրորդ տեղում է բայց եթե ո՞րն է սրանցից ամենակարևորը բովանդակությունը միջուկն է կարևոր սիրտն է կարևոր եւ իրեններ երբոր մենք ասում ենք սիրտն է կարևոր ուրեմն մենք աչքի տեսածով չպետք է չափենք եւ դատենք Հովանու 7:24-ի մեջ Տեր Հիսուսն ասաց. Աջքի երևույթով մի դատեք, այլ ուղի դատաստան արեք։ Աջքի տեսածը կարող է ձեզ շփոթեցնել։ Մեկն ասել է, որ շատ մարդկանց տեսա հակները հակոստ չկար։ Եվ շատ հակոստներ տեսա, մեջը մարդ չկար։ Հիմա Հայաստանի լեզվով ասեմ, հակոստը Բերութի հայրի է մար ասեցի։ Ամենաշատ մարտիկ տեսա հակները, շոր չկար, շատ շորեր տեսա մեջները մարդ չկար։ Կարևորը միջուկն է, կարևորը սիրտն է, կարևորը որ ներսը լինի այն ինչ որ արտաքինը դուրսը մեզ հուշում է։ Ղուկաս 11:39-ից Տերը նրան ասաց. «Այժմ դուք Փարիսեցիներդ բաժակի եւ բնակի արտաքինն եք մաքրում, իսկ ձեր ներքինն է լի է հabspathտակությամբ եւ ճարությամբ անմիտներ չէ որ նա ով արտաքինը ստեղծեց նաեւ ներքինը ստեղծեց դուրսը մաքրում եմ ես կեղտոտ եմ մնում եթե դուք միտեղ հյուր գնաք ձեր արջև բաժակ կամ ամանով մի բան beren դրսից մաքուլիլի ներսը տեսնեք կեղտոտություն կոկտվեք այդ ամանից այդ բաժակից կզուշաշնեք չէ կարծեք կարծեմ թե ներսը լավ չի լվացվել այդպես էլ աստված ասում է դուք դուրս եկեք մաքրու բայց ներսը չէ որ աստված թե դուրսը եւ թե ներսը ստեղծեց երկրորդ թիմոթեոս 3:5-ի մեջ շատ գեղեցիկ ասում է աստվածպաշտության կերպարանք ունեն բայց նրան զորությունը ուրացել են եւ նրանցից էլ հետ քաշվիր աստվածպաշտության կերպարանքը արտաքինից հավատացյալ են աստվածապաշտ են աղոթող են սիրող են Ես Facebook-ի վրա եթե նա եմ նայում եմ, ինչ հոգևոր բաներ են դնում, աղոթենք, ես ինչի համար, խնդրենք ես ինչ աստված, բայց նայում եմ, կասկածելիա հոգևոր են, հոգևոր չեն, հասկանում են իրոք ով է աստված, ում պիտի աղոթեն, բայց թեման խոսում են, կերպարանք ունեն, նյութ ունեն, բայց զորությունը ունեն, իսկ աստվածパշտության զորությունը նախ եւ առաջ մեզ հանում է մեղքից, ճահիճից, մաքրում սրբում Աստծո ዛվակ ե դարձնում հոգևոր բնություն է տալիս մեզ, որովս սկսում ենք սիրել Աստուն, հոգևոր մարդկանց, Աստծո խոսքը կերակրել, հոգևոր կերակրով, այ դե Աստվածպաշտության զորությունը, Աստվածպաշտության զորությունը միայն հրաշք չի կանդել, վառել, փշրել, իմ ուզածը տալ, հաղթել ոչ, Աստված նախ եւ առաջ ներսն է མ་կրում, հետո նոր միայն դուրսը, Աստված սրտին է նայում։ Ծննդոց գրքի մեջ, առաջին գլխի մեջ։ Հետա քրքիր է Աստծո ծրագիրը, որով մարդun պիտի ստեղծեր։ Ծննդոց 1:26։ ասում է Աստված ասեց, տեսեք։ Մարդ ստեղծենք մեր կերպարանքով ու նմանությամբ։ Նաթողի շիծ ծովի ձկների, երկնքի թռչունների, ողջ երկրի անասունների եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված մարդun ստեղծեց իր պատկերով Աստծո պատկերով ստեղծեց նրան, Արու եւ Էկ ստեղծեց նրանց։ Ծragիրը իմ պատկերով եւ իմ նմանությամբ, մեր պատկերով եւ մեր նմանությամբ, այստեղ հոգնակի է հիշվում, քանի որ ակնարկում է Սուրբ Երորդությունը։ Աստված մեկ Աստված է, բայց այդ մեկությունը բարդ մեկություն է, երրա-միասնություն է, երեք անձեր, մեկ Տերություն, մեկ բնություն, մեկ Աստվածություն, բայց երեք անձեր հայր, որթի եւ սուր փոքի։ Դրա համար ասում է՝ «մեր նմանությամբ եւ մեր պատկերով»։ 27-ի մեջ մարդուն ստեղծում է իր պատկերով։ Նմանությունը չկա, չի հիշվում։ Պատկերը կա, նմանությունը չկա։ Երորդ գլխի մեջ, երբ որ մարդը արկելված պատուղից, բարին եւ չարը զանազանելու պատուղից utesում է, ահա այնտեղ է հայտարարվում, ասում է՝ «ահա Ադամը դարձավ մեզանից մեկի նման»։ Եվ այդ նմանությունը ինչու՞ է, տեսեք, ասում է, նագիտի բարին եւ ճարը։ Նմանությունը զանազանել բարին եւ ճարը։ Եվ միայն այդքանը չի, դա նմանության ընդհանրը մեկ կողմն է։ Հետո շարունակում է, ասում է, արդգուցը նա зерկը մեկնի եւ խաղի կյանքի ծառից ուտի եւ անմահ դառնա։ Մյուս նմանության հատկությունը՝ ուրեմն բարին ճարը զանազանեց հետո անմահ կդառնա, հավիտենական կդառնա։ Հետո մեր նման եթե սուրբ չլինի եւ հավիտենական լինի, դա կլինի մեծ ողբերգություն։ Ուրեմն, պատկերը կար, նմանությունը դեռ չկար։ Նմանությունը պիտի լիներ հետո, ես այդպես եմ հավատում, որ այդ բարիին եւ ճարը իմանալու ծառը вороժ ժամանակ հետո աստված պիտի ասեր կերեք, որ պիսի զանազանեք, բայց շտապեցին, անհնազանդ գտնվեցին այդ մի նմանությունը վերցրեցին, բայց մյուսը սրբությունը, կատարելությունը չունեցան։ Եվ այդ մյուսը աստված կարելի դարձրեց փրկության ծրագրի միջոցով։ Իր միածին ворթին աշխարհ եկավ եւ մեր մեղքերը խավեց ներեց եւ մեզ դարձրեց իր նման, եւ ստեղծագործությունը հասնում է իր կատարելության։ Ուրեմն նման եւ պատկերով դրսից և ներսից սիրտը եւ արտաքինը նույնը պետք է լինի եւ կատարյալ մարդը հոգեւոր մարդը պետք է լինի հիասքանչ թե իր ներսով հոգյով եւ թե իր արտաքինով իր վարվելцоւությամբ եւ իր կերպով այս է կատարյալ մարդու համար Աստծո вороշած ծրագիրը մեկը գեղեցիկ է բացատրել ասում է գեղեցիկ կինը դուր ե գալիս աչկերին իսկ առաքինի ինը սրտին առաչինը այսինքն գեղեցիկ ինը մի գեղեցիկ բան է իսկ երկրորդը հարստություն տեսնու՞մ եք աչքի տեսածը բայց սրտով զգացածը սրանք պետք է մենք իրարից տարբերենք ուրեմն Տերը նայում է մարդու սրտին իսկ մարդու սրտի խորությունները չար են գրված է Ծաննդոց 6-րդ գլուխ եւ 5-ը համար։ Ցանկը պիտի դնենք եւ այդ ցանկից պիտի գնանք։ Տերը սրտի խորութները մարդու սրտի խորութները մեջ չար էին ամեն օր, եւ Տերը իր սրտի մեջ տրտմեց, գրված է Ծննդոց 6:6-ի մեջ, երբոր տեսա, որ մարդիկ շեղվել էին եւ այլևս չեմ փնտրում հոգեոր բաներ, մարդու սիրտը չար եւ խափեփայ է, սրանք համարներ են Երեմիա 17:9։ Եվ սրտից են ելնում չար խորութները, Մատթեոս 15:19, եւ սրտի մեջ մարդը կարող է մեխ գործել, շնանալ, որը Աստված է տեսնում։ Այս բոլոր համարները մեզ ասում են, որ մենք ըզգուշ պիտի լինենք մեր սրտի նկատմամբ։ Սիրտը, որ կարծես թե մի օրգան է, եւ այդքան էլ մենք չենք տեսնում կարեւորություն, չենք տալիս, այդ սրտի մեջ շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունենում։ Առակած 423-ն ասում է ամեն ամ ազգուշությամբ պահիր քո սիրտը, որովհետև նրանից է կյանքի աղբյուրները։ Ամեն ազգուշությամբ պահիր քո սիրտը։ Եդ Սիրելներ, եթե գանք մեր ֆիզիկական սրտին, ամեն մեկը սիրտ ունենք, չե՞։ Մեր բронզկի չափ այդպես են ասում բժիշկները մեջտեղում մեջ է թե մեջտեղից մի քիչ ձախ է հələ չգիտեմ հայերեք բարիկի մանա որտեղ իրան open hard արել եւ մի քիչ կարծեմ ձախ է երբ որ 4 շափwidehatականն է լինում երեխան դեր սաղի վիճակի մեջ ասում են որ սիրտը սկսում է բաբախել եւ սկսում է աշխատել ի՞նչ դա դարում աշխատել ինձ չէ իր մահվան օրը Եվ Սիրտը մի Պոմպե մղիչ, Պոմպ, որը սկսում է արյունը վերցնել, մղել, վերցնել, մղել, եւ ասում են որ 1 ռոպեում 70-ից 75 զարկ է տալիս, դուք հաշվեք, եթե մարդ 70 տարի ապրում, որքան անգամ սկսում է բախել, մեկը հաշվել է 70 տարի ընթացքում 2.3 միլիարդ անգամ Պոմպե անում Սիրտը, եւ 250 միլիոն լիտր արյուն է մղում եւ շրջանառության մեջ դնում այդ փոքր օրգանը ուղակի հրաշալի է եւ դրա մեջ տեսնում ենք արդեն աստո զտեղծագործական ճոխությունը մեկնասել է որ ամեն օր սիրտը այնքան էներգիա է արտադրում որքան հերիք կանի ավտոմեքենայով մեր մեքենաներով 20 մայլ կամ 32 կիլոմետր քշենք եւ գնանք պատկերացնում եք 20 մայլ մինչեւ Փասադինա գնանք ստեղից ամեն Ամ օր այդքան էներգիա է, է արտադրում այս փոքրիկ պոմպը, սիրտը։ Եվ Աստված սիրտը սարկեց, դրեց մեր մեջ, հիմա այլ Աստված մարթու սրտին է նայում։ Բայց Աստված որթե սրտի մկաններին, գույնին, արյանն այում, ասելով, մտքերը, հոքին, է նայում այս սիրտ ասելով խորութները, մտկերը, հոգին, ներքին էությունը նկատի ունի Աստված։ Եվ այս միսով սիրելներ ուրեմն ինչ ենք հասկանում աստված նայում է սրտին մարդը նայում է երեսին առաջին որ մարդը կարող է սխալվել իսկ աստված երբեք երկրորդ արտակինը դեռ մարդուն ճանաչելու համար շատ քիչ է որտեղ նրա ներքինը նրա ներսը առաջին հայացքից մեկնայելով հնարավոր չի ճանաչել հաջորդ մենք հասկանում ենք որ թեև մարդը Երբ որ նայում ենք մարդուն իր արարչի պատկերը չի ամբողջությամ ներկայացնում, որտեղ ես չեմ հավատում, որ տգեղ, գեշ մարդիկ սարքել է աստված։ Մեր բոլոր թերությունները, արատները մեղքի հետևանք են։ Մարդը պետք է լիներ կատարելություն, գեղեցկություն եւ մենք կործրել ենք, ապակասել ենք այդ բանից մեղքի պատճառով։ Ոչինչ, աստված երեսի չի նայում, աստված սրտին է նայում, ներսն է փոխում եւ հետո երբ որ Քրիստոս հայտնվի, կա տարيال անթերի բոլորս ես էլ մազերով ասեմ իմանակ եւ պիտի կանգնենք աստուարչեվ եւ փարավորյալ մարմնով գեղեցիկ դեմքով հիանալի ստեղծագործություն պիտի աստծուն փառք տանք ուրեմն աղօթքը պիտի լինի այսօր իմեջ մաքուր սիրտ ստեղծիր իմեջ սուրբ սիրտ ստեղծիր սա սաղմոս 51 10. Հիսուսն ասաց՝ «Երանի սրտով մակուրներին, որովհետև նրանք կտեսնեն ում Աստծուն»։ Հիսուսին։ Տեր օրտնի, զորացնի ամենքիդ եւ խորուր դառնենք այսօրվան յութից։ Սրտով ճանաչենք իրար։ Արտակինը կարևոր է, բայց ամենաառաջնայինը ներքինն է եւ մեր ներսն էլ Աստու առջեւ բերենք, որպեսի փոխի ներսից Եվ այդ փոփոխությունը արտածոլվի նաև մեր արտակինի մեջ։ Իր բարքի համար։ Ամեն։